que asegurarme en aquí. Ներեւություն են հնչում ծուցակը նորից ստորագրումների բարձրանաս ծուցակ ստորագրում է։
հաջորդը Ախտոյան Դավիթ Գագիկի։ Վարդանյան Արաքսիա Պողոսի։ Ես հիմա կարծում եմ ապրելու երկիր Հուսարության անդամների, ավական անդամների անունները, որոնք բացակայում են։ Գրիգորյան Պալուզյան Լևոնի, Ախվերդյան Օնի Կարտավազի, Թուրուսյան Էմա Պապոյի, Պարպարյան Ավետի Սամվելի, Սարգսյան Հայկաս Համազասպի, Միրզոյան Աննա Օքսենի, Մխիթարյան Հովանես Աշոտի, Բազարյան Մանուկ Արմենակի, Զենյանյան Ռուդիկ Աղվանի, Գասպարյան Լիաննա Հուսեփի։ Նրանք չեն մասնակցել։ Սանկան մենք եվս մենք անգամ պաստել, որ նիստ իրավազոր է, մասնակցուպետ 21 ավականու անդամներ, որոնցից 11-ը կվիարկել են, այս պային նիստերի դալի չույից բացակայում է ավրելու երկիր ուսակցության ավականու անդամները, թվով 10-ոքի։ Այս պային ծանկան մենք հրապարակել երկու խմբախցությունների կողմից կատարած ընտրության արդյունքը և այսպես մասնակցել է 11 ավականու անդամ և հիմա հրապարակել ավականու անդամների կողմից կատարված ընտրության արդյունքները։ Առաջին քվեաթերթիկը Դավիթ Մինասյան կուսակցությունների դաշինք։ Երկրորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան կուսակցությունների դաշինք։ Դավիթ Մինասյան կուսակցությունների Թեկնածու Դավիթ Մինասյան։ Չորրորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ Հինգերորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ Վեցերորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ Յոթերորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ Ութերորդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ 9-րդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։ 10-րդ քվեաթերթիկը Դավիթ Մինասյան։
Եվ 11-րդ տվյալ թերթիկը Դավիթ Մինասյան։